Փայլակ Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. 3 տարի շարունակ զառանցում էիք, թե 2018 թվականի ընտրություններին ժողովուրդը էйֆորիայի մեջ էր, իսկ հիմա վայրահաչում եք, թե այս ընտրությունների ժամանակ տեղի են ունեցել համատարած խախտումներ։ Լավ, եթե այդպես է, բա ինչի փողոց դուրս չբերեցիք ժողովրդին, երբ նախկինում տեղի ունեցող համարյա բոլոր համապետական ընտրություններից հետո ժողովուրդը ինքնաբուխ դուրս էր գալիս փողոց ձեր կողմից ընտրությունները կեղծելու և այլ անօրինակությունների դեմ։ Պատճառը մեկն է, ժողովուրդը զզվում է ձեզանից և թքած ունի ձեզ վրա, առավել ևս այսօր, և նա կատարվածի համար շոկի մեջ է, թե ինչպես դուք կարողացաք սղոսկել ազգային ժողով։ Խորհուրդ եմ տալիս, ձեզ կարգին պահեք, եթե չեք ուզում կորցնել բազմաթիվ անօրինական ճանապարհներով ձեռք բերված ձեր մանդատները։ Մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ 3 տարի թույն էիք թափում ձեզ շպրտած մի քանի դրամի դիմաց, մտել էիք ընտանիքներ, սուտ ու կեղծիք էիք տարածում, պատիժներ էիք խոստանում նրանց, ովքեր աջակցում էին իշխանությանը, հայհոյում էիք բոլորին, հիմա էլ քաղաքականությունից դուրս ենք գալիս, հեռանում ենք Facebook-ից, «Էսուր եք փախչում, դուխով տղեք», «Վախենում եք պատասխան տալուց», «Այ մարդկային ցեխի կիսաֆաբրիկատներ», «Այ տականքներ», «Ինչպես դուք եք սիրում ասել, այ վիժվածքներ», «Դուք պիտի պատասխան տաք», «Սպասեք»։ Լյովա Եղիազարյան։ ԿՊ կուսակցությանը, որպեսզի կարողանա իսկ բարեփոխումների իր ծրագրերը իրականացնել, հարկավոր է այդ գիծը 70 մանդատն է, հասկանում եք, 70 մանդատ, բայց այնպես էր ստացվում, որ այսքան օրենքներ են ընդունում, ասենք, թե այն կոպիտ ասեմ, այն կնոպկա սեղմողը դեռ պետք է, որ այդ 70-ը ստացվի ու հանկարծ չկարողանա սաբոտաժներ անել, այլապես եթե ցածր էր իջնում, մանդատները այլ կերպ էր բախշվում անկախ տոկոսային բանից, իրավիճակից, ու 5 տարի ուղղակի ոչինչ չէր կարողանալու անել իշխանությունը, կամ շատ չնչին բաներ էր կարողանալու անել զուտ կառավարության մակարդակով, բայց օրենքների տեսակետից ոչինչ չէր կարողանալու անել։ Մի խոսքով, մինչև առավոտ իսկ ինքը իջնում էր տոկոսները, իշ մեր աչքի դեմը, վերջին բանի տեղամասի տվյալները եկել են, իջել է 53.92, ես այդ բալանսները նայելով գրել եմ, որ իսկ 53.92-ը, նո, այնտեղ ևս մի քանի տասնորդականով մեզ բավարարում է մաքուր 70-ը, սա տեսել եմ իմ աչքով, նոր գնացել եմ տուն իբր քնելու, այն էլ ինչ քնել, դե արդեն հասկանում եք, մենք ունեինք մեր Մալասիա Սեբաստիա համայնքի հանձնաժողովի անդամներն ու այդ մեր թիմով պայմանավորվածություն, որ ժամը 6-ին բոլորս պետք է լինենք եկեղեցում, մեր օրը պիտի ընտեղից սկսենք, հետո քայլենք, գնանք Եռաբլուր, հետո նոր կգնանք հանդրահավաքի հրապարակ։ Մի խոսքով, ասեմ ժողովուրդ ջան, այս պահի դրությամբ ամեն ինչ դեռ վերջացած չի, ես չեմ ուզում ոչ մեկի լարվածության մեջ մտցնեմ կամ ինչ-որ բան, բայց կոնկրետ այսօր փորձում էին վերահաշվարկների ինչ-որ սենց ստիս-մտիս բաների արդյունքում արանքները, նայում են, որ մեր քաղվածքների ու ԿՀ-ի հայտարարածները արդեն տեղամաս որոշակի տարբերություն ա տալիս, ու միանգամից հասկացանք, որ շատ հնարավոր է այնտեղ ուզում են վերահաշվարկի արդյունքում այնպես անեն, որ ոչ թե մեր տոկոսը շոշափելի իջնի կամ ինչ-որ մեկը գահաղթի, չէ, այլ գոնը 1-2 մանդատ գողացվի մեզանից ամենավերջին հաշվարկի դեպքում,
Իսկ այդ 1-2 մանդատը արդեն ԱԱԿ-ին բան թողնում չա։ Մի խոսքով։ Շատ հնարավոր է, որ վաղը կոնկրետ Մալացիա Սեբաստիա համայնքը բողոքարկի ԿՀ-ի հրապարակածը մեր համայնքում, որովհետև մենք դա զգացել ենք ու պիտի ստիպենք, որպեսզի բացեն հատիկ-հատիկ, եթե դրա հարտավորությունը կա, հաշվեն, բացեն բոլոր մատյանները, բոլոր թղթերը, բոլոր պարկերը, որպեսզի այդ տարբերությունները իրենց կեղտոտ խաղերը չանցնի։ Այո, այստեղ կեղտոտ խաղեր են սկսում գնալ, այնպես որ ժողովուրդ ջան, ինչ որտեղ պետքա նաև որոշակիորեն, ես չեմ կարծում, որ գործը դրան կհասնի, բայց ամեն դեպքում դեռ մի քանի օր պետքա պատրաստ լինենք, որովհետև որ ցանկացած պայի դուրս գանք, որովհետև այս արանքը խաղեր են գնում։ Իհարկե ես վստահ եմ, որ մենք կարողանանք քաղաքական թիմինքի իրանոքը կարողանա այդ հարցերին լուծում տալ, բայց ամեն դեպքում եթե ինչ որ բան այնպես չգնալ, պիտի շանորը դնենք։ Նրանք պիտի ու պարտավոր են հավուր պատշաճի բոլորան են, հասկացած չէ, ամեն տեղամասից մի 50 ձեն կարողանան ուրիշ ձևով ասեն, հրապարակեն, դառնում է, որ ընդեղ ամբողջ 1-1.5-2% կարա իջնի ու ամեն ինչ բան լինի։ Մանդատներ այդ 2/3-ը բացարձակ մեծամասնությունը խախտվի։ Իսկ այդ մինչև նստածի միջայլոս այդ հաշվարկների մեջ անընդհատ նայում է 70 ձգումա, թե չէ, որովհետև բոլորը գիտեն, որ հաղթել ենք, բայց այդ տոկոսային մանրուկների կարևորությունը բոլորը չէ, որ գիտեն կամ բան։ Միջայլոց ասեմ, որ այս պարագայում, քանի որ իրենց տոկոսը 20 էր ու այնտեղ երրորդ ուժ չէր անցել ՇՄ-ը, դրանք օգնեցին, որ մենք ունենանք 70%, սա էլ ասեմ։ Նենց չի, որ եթե մի 4-5 քաղաքական ուժ անցներ պարլամենտ, մենք կունենայինք էլ 70% եմ ասում մանդատը, մեծ այստեղ այդ նյուանսները կա, այնտեղ օրենքով սահմանված 1000 տեսակ խոճուշ-մոճուշ բաներ կան, իսկ մեզ պետք էր ամենաքիչը 70, 70-ը պարտադիր, որ այս երկրում փոփոխություն լինի։ Տեսնենք հիմա ինչ կանեն, ինչքանով դուխները կա երեկի ինչ-որ բան խառնելու, չեմ կարծում, որ այդ դուխները կա երեկի, որովհետև ես ասել եմ, ասում եմ ու միշտ եմ ասելու, նրանք վախկոտ կենդանիներ են, ընդամենը գիտեք որ բանը, այն որ իրանք ընդհանրապես իրանց պարոդը ինչպիսին է, այն որ իրանք նախպսակի սենց հարցակում են, հաճում են, բայց հենց դու ես սենց մեր տանում, նենց են վնգստալով պախրում էլ ասում չի, բայց փորձա անում են, կոպիտ ասած ուտի միշտ կրակում են, կպավ կպավ էլի, ու այդ վախի մտնելորդով, որ միշտ ձևավորվել է ու ձևավորվել է կարծրատիպ, որ իրանք ուժեղ տղերք են, ես միշտ եմ ասել, միշտ, ինչպես ասել եմ, այդպես էլ վստահ եմ, ու իրենք իրենց գործողություններով ամեն վարկյան դա ապացուցում է, որ իրենք բավականին թույլ անձնավորություններ են դեռ որպես մարդ ու մնաց դեռ որպես քաղաքական գործիչ։ Շնորհակալություն Սոնա ջան, հենց բան լինի ասելու ենք, արագ ենք ասելու, որովհետև սա չի կարա մեր ձեռքից փախնել։ Քիս Անվել ջան, թարգել ես ծխելը, թե հնարավես չես ծխում։ Ահա Գարեջուր ես բերել, իսկ ես ձեր կենացը ժողովուրդ ջան, ես անկեղծ խմում եմ իմ մաքուր արդար հզոր հայ ազգի կենացը, մի խոսքով շատ շատ նրբություններ կան, էլ չխոսեմ, այսօր ես արդեն Free News-ով եթերով խոսել եմ, Հայ էլեկտրոցանցի պահվածքից ու իմ կարծիքով նրանք պիտի պատասխաններ տան որոշ հարցերի, խոսել եմ Հայ Post-ից, ովքեր որ պիտի տեղեկացնեին, թե ով որտեղ իր ընտրությունը պիտի կատարի, բայց այդ նամակները չէին եկել։